Արամ Խաչատրյան համերգասրահում հնչում է Ջակոմո Պուչինի ամենահաճախ բեմադրվող օպերաներից մեկը՝ Տոսկան։ Օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնը երկու անգամ է բեմադրել այս օպերան, վերջինը 1948 թվականին։ Տոսկայի համերգային երկու կատարումով փետրվարի 11-ին և 13-ին Պետական ֆիլհարմոնիկ նվագախումբը բացեց նոր համերգաշրջանը։ Հասմիկ Պապյանն աշխարհի տարբեր բեմերում ավելի քան 100 անգամ հնչեցրել է Տոսկայի դերերքը։ Իհարկե շատ հուզված եմ եւ պետք է ասեմ, որ ամենամեծ գնահատանքի խոսքերը իմ խաղընկերների մասին, Հովհաննես Այվազյանի հրաշալի տենոր Դավիթ Բաբայանցի մասին, եւ պետք է ասեմ, որ սրանք համաշխարային մակարդակի երգիչներ են, նրանց պետք է խրախուսել, նրանց պետք է գովազդել եւ նրանց հետեւից բերել թատրոն հանդիսատես։ Տոսկան իբրև երաժշտական ճաշակ ձևավորող գործ, շրջադարձային ու վճռորոշ դեր է ունեցել իմ ստեղծագործական կյանքում, ասում է երգչուհին։ 21 տարի առաջ հենց այս դերերքով է մեծ հաջողության հասել։ Առաջին անգամ երգել է Վիեննայում աշխարհահռչակ տենոր Ջակոմո Արագալի հետ։ Հասմիկ Պապյանը տարիներ առաջ է բարձրաձայնել Տոսկան հայրենիքում կատարելու իր ցանկության մասին։ Սա բարդագույն ստեղծագործություն է և դերակատարների, և նվագախմբի, և դիրիժորի համար, ասում են մասնագետները։ Շատ բարդ օպերա է, շատ պատասխանատու, որովհետև կարծես թե բոլորը գիտեն, իրավունք չունես սայթակելու։ Հասմիկ Պապյանը միանշանակ աշխարհի լավագույն Տոսկաներից մեկն է, երկել է Տոսկան և երգում է լավագույն բեմերում ամենամեծ երկիչների հետ և դիրիժորների։ Նաև մենք ունենք երկու մյուս դերակատարներին, Հովհաննես Այվազյանին և Դավիթ Բաբայանցին, որոնք իրենք էլ արդեն փայլուն ճանապարհի վրա են։ Հովհաննեսը վերջերս Տոսկան մի շարք ներկայացումներ մայստրո Գերգիևի հետ է երգել։ Կրքոտ, սիրող, նվիրված, իր սկզբունքներին չդավաճանող կնոջ կերպար է Ֆլորիա Տոսկան, ում հանգամանքներն ու կյանքը դարձնում են մարդասպան։ Երկդարյա վաղեմության այս պատմության հիմքում Տոսկայի ու Կավարադոսիի սիրո դրամատիկ պատմությունն է։ Կավարադոսիի դերերքը կատարում էր Հովհաննես Այվազյանը։ Նրա խաղացանկում ամենից հաճախ կատարվող գործերից է։ Բազմաթիվ բեմերում են երգել եմ արդեն, թե նաև Մարինյան թատրոնում, թե մեզ թատրոնում, բայց ինձ համար միշտ ավելի շատ պատասխանատու է լինում, երբ որ ես Հայաստանում եմ երգում։ Դավիթ Բաբայանցը Տորոնտոյում հաճախ է ներկայանում Սկարպիայի դերում։ Համաշխարհային օպերային պատմության մեջ իր խոսքով Սկարպիայի դերերքը բարիտոնի համար գրված ամենավառ, ամենահետաքրքիր, բազմաշերտ ու հակասական դերերքերից է։ Բոլոր մարդկային զգացմունքները բացասական կայր մեջ, դրա այդ միասին հռոմեացի ոստիկանապետն է, եթե հռոմեացի է, նա պետք է լինի ազնվական։ Ինքան վառ է գրած այդ դերը, այդ բացասականի արտահայտությունը ինքան շքեղ է, այնքան հարուստ է Պուչինի կողմից ու լիբրետիստների կողմից ծաղկացրած ու բացահայտած, որ տենց վառ, միայն անգամ լսո ունկնդրի համար, ունկրի վրա դա թողնում է վառ տպավորություն այդ դերը։ Համերգին մասնակցում էին նաև Հովեր և Սպեղանի երգչախմբերը։ Երեք գործողությամբ իտալերեն լիբրետոն գրվել է Վիկտորիան Սարդուրի համանուն պիեսի հիման վրա։ Առաջին անգամ օպերան հանդիսատեսին ներկայացվել է 1900 թվականին Հռոմի Կոստանցա թատրոնում և մեծ հաջողություն է ունեցել։ Այս օպերան այսօր ընդգրկված է աշխարհի գրեթե բոլոր մեծ թատրոնների խաղացանկերում։
Անուշ Արաքելյան, Արթուր Մանուչարյան, Ձայնագիր։